Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Մինչև ապրիլի 13-ը ներառյալ Հայաստանի տարածքի վրա կշարունակի պտտվել այս անգամ Միջերկրական ծովից ներթափանցող ցիկլոնը, որ իր հետ կբերի առատ տեղումներ, քամու ուժ գնացում առանձին հատվածներում մինչև 24 մետր վայրկյան արագությամբ, տեղ-տեղ նաև ամպրոպներ։ Ապրիլի 10-ին մեր երկիրը կգտնվի Միջերկրական ծովի շրջաններից ներթափանցող ցիկլոնի ազդեցության գոտում, որը ակտիվ կլինի ողջ օրվա ընթացքում։ Արբանյակային լուսանկարի վրա մեզնից դեպի հարավ-արևմուտք մենք տեսնում ենք այդ ցիկլոնի հետ կապված անբավարարության գոտին, որ առաջիկա ժամերից աստիճանաբար ծածկելու է Հայաստանի տարածքը։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին հանրապետության շրջանների մեծ մասում ժամանակ առ ժամանակ որոշակի դադարներով սպասվում են տեղումներ։ Տեղումները գիշերը և առավոտյան ժամերին Շիրակում, Լոռիում, Տավուշի նախալեռնային հատվածներում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց ձորի լեռնային շրջաններում, այդ թվում նաև Գեղարքունիքում կդիտվեն ձյան տեսքով։ Վարորդներին հորդորում ենք տվյալ գոտիներում ցուցաբերել զգոնություն։ Օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Հայաստանի առանձին լեռնային շրջաններում սպասվում է քամու ուժ գնացում մինչև 24 մետր վայրկյան արագությամբ, բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում գիշերը կգրանցվի 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն։ Նախալեռնային գոտում գիշերը 2-ից 5, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 10 աստիճան տաք է։ Լոռիում գիշերը կդիտվի 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 4-ից 8 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է, և Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 4-ից 7, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 1-ից 5, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը կգրանցվի 5-ից 8, ցերեկը 12-ից 14, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 7-ից 10, ցերեկը 14-ից 17, Արմավիրի մարզում գիշերը 6-ից 9, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 6-ից 10, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է, և հովիտներում գիշերը 4-ից 7, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն է։ Երևանում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, ցերեկը նաև ամպրոպ։ Գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 4-ից 6, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։